Մայրաքաղաքից շուրջ 90 կիլոմետր հեռու այս գյուղը Թալին համայնքի Զարինջան է։ 650 բնակիչ ունի գյուղը։ Ժամանակին հիմնական զբաղմունքն այստեղ հողագործությունն ու անասնապահությունն էր, բայց ինչպես գյուղացիներն են նշում, անասնագլխաքանակը նվազել է։ Հող մշակելու համար էլ ոռոգման ջուր չունեն։ Շավիղ Հարությունյանը հիշում է խորհրդային տարիներին ոռոգման ցանց ունեին, բայց սովետի փլուզումից հետո համակարգն ամբողջությամբ խափանվեց։ Որ մեղեն կկա այդ ջուրը։ Եվ գյուղը մտնի, եւ դաշտը կճրվի, դաշտամասերը կճրվեն, որ ջրը որտեղ բերքը լավ կլինի, ժողովրդի վիճակը լավանա։ Հիմնական գիծը, որ գալիս է գյուղի վերջնամասը, հետի չեն քանդի, հետի մնում է։ Հետո հիմի հատուլից ջուրը մղեն, պոպակայան ջուրը մղի, գալու է միջև հասնի դեղ գյուղ։ Այդտեղ բասեին կա, բասեինները կլցվեն, բայց բաժանվար հարցն է։ Ոռոգման ջրի բացակայության պատճառով չի մշակվում բավականին։ Տնամերձ ցողամասեր կան բավականին, կարելի է մշակել ամեն ձևով եկամուտ ստանալ։ Խմելու ջուրն էլ այստեղ խնդիր էր, նոր է լուծվել։ Անցած տարի սուբվենցիոն ծրագրով համայնք Վիոլա կառավարություն համատեղ մոտ 62 կիլոմետր խմելաջրի ցանց է հասկացվել, որը արդեն հանձնման փուլում է։ Սակայն ջրագծերի անցկացման ընթացքում էլ ճանապարհների վիճակն է վատացել։ Թեև ասֆալտապատում եղել է, բայց ճանապարհների բարեկարգումը շարունակում է առաջնային խնդիր մնալ։ Կառուցվել է անցած տարի պետական միջոցներով 4.3 կիլոմետր ճանապարհ Զարինջա բնակավայրից Հարևան մարզից Իթանկով բնակավայրը, որի հիմա մենք կանգնած ենք։ Գյուղում ցանկանում են նաև մշակույթի տունը նորոգել, շարունակում է վարչական ղեկավարը։ Տանիքը փոխված է, ամեն ինչ նորմալ է, բայց ներքին հարդարման աշխատանքների կարիք կա եւ նաև մարզագույքի։ Ես իհարկե ասում եմ նաև մեր երիտասարդների ցանկությունը, բնակիչների ցանկությունն եմ ասում։ Սևադա Մանուկյանը նշում է, առաջիկայում նախատեսվում է ընդլայնել նաև գազի մատակարարման ցանցը։ Մոտ 1 կիլոմետր ու կես տարբեր ճյուղեր, որ բնակիչները գազ չունեն, համայնքապետարանը անելու է մինչև Աշուն, Կարվի։ Առհասարակ Արագածոտնի մարզպետարանում նկատում են սուբվենցիոն ծրագրերի ծավալը հսկայական աճ է գրանցել։ Երբ որ սուբվենցիոն ծրագրերը սկսել են 2018 թվականին, ընդամենը փաթեթը եղել է 400 միլիոն, այժմ հասել ենք 2026 թվականին նախնական հայտերը եղել են 23 միլիարդ դրամ, որը 57 անգամ ավել է, քան 2018 թվականը, այժմ այս պայմանությամբ շուրջ 16 միլիարդի հայտեր են հաստատվել։ Վերադառնալով Զարինջա, այստեղ շուրջ 80 սովորող կա, այս կրթահամալիրն էլ կառուցվում են նրանց համար։ Կառավարության կողմից ներդրվել է շուրջ 1.5 միլիարդ դրամ եւ կառուցվում է 200 տեղ հզորությամբ դպրոց եւ 40 տեղ հզորությամբ մանկապարտեզ, արդեն ավարտական փուլերում է։ Սովետական միության տարիներից էսկոմ այդ բնակավայրում եւ առհասարակ մեր մարզի գյուղերում ու նույնիսկ քաղաքներում այդպիսի մեծ ծավալով շինարարություն կամ այդպիսի կառույցներ չեն կառուցվել։ Բնակավայրում ամենամեծ ներդրումը վերջի 40-50 կամ նույնիսկ գյուղի պատմության մեջ հենց այս դպրոցն է, այս կրթահամալիրն է։ Փոխմարզպետն ընդգծում է, կարևոր է, որ կրթահամալիրին զուգահեռ կառուցվում են նաև ենթակառուցվածքները։ Բացօթյա մարզադաշտ, փակ մարզադաշտ, դալիճ, հանդիսությունների դալիճ, նաև կրթահամալիրը ունենալու է ջերմոց, որտեղ երեխաները կարողանան իրենց ձեռքով մշակեն, բույսեր տնկեն, աճեցնեն, զբաղվեն նաև ստանան գյուղատնտեսական գիտելիքներ։ Կրթահամալիր, ամբողջական գազիֆիկացում, խմելու ջուր, գյուղի մասամբ կամ ամբողջությամբ լուծված խնդիրներն են։ Բնակիչները սպասում են, որ առաջիկայում կլուծվեն նաև ոռոգման ջրի, ասֆալտապատման ու մշակույթի տան խնդիրները։ Էմմա Վարդանյան, Հովհաննես Քյոսայան, լուրեր։